Եվ այսպես, ուշադրություն, իսկական սենսացիա։ Դեսեք ինչնոր սկանդալային բացահդումներ եղան LAN Հայաստանի պետականության հայ ազգիապագայի հարցը չի կարող լինել 100-ից ավել քուսակցությունների ճաշակի հարց, ունենալով կարծիալ 100 ճանապար։ Այս պատմական ճակատագրական օրերին բազմակուսակցական խայտաբղետiroղությունը լյուստրացիոն արտահայտիչ աղտանիշներ են, որոնք մեր պատմական բոլորան հաջողությունների պատճառներն են եղել։ Չգիտենք ներել իրար, չգիտենք լսել իրար, չգիտենք հարգել միդքն ու խոսքը, չգիտենք կապել խոսքն ու գործը, խառնել ենք խիղճն ու շահը ռեսուրսների ոչ ճիշտ կառավարումից դարձել են ստրուկ սեփական շահերի зерքը վստահեմ եթե 100 դուսակցությունների առաջնորդներին ասվեր որը ընտրություններ չի լինելու եւ քանի որ պատմական դժվար ժամանակներ են ուրեմն դուք դուսակցական առաջնորդներդ պետք է դառնաք պատասխանատու падգամավորներ եւ ինքները ձեվավորեք ղործադիր եւ դատական իշխանություն падկերացրիկ քաղաքականություն անհատների կամ խմբերի հավակնությունն է վերահսկել եւ վերաբաշխել հանրային քրտինքո գոյացած բյուջեի գումարները իրացնելով ժողովրդի իշխանությունը հիմա պատասխանը թե ինչ անել 100 կուսակցական առաջնորդներն ունեն եսեր եւ եսին հատուկ մոլորություններ մենք բոլորս ունենք մոլորություն սակայն բոլորս մեր ծնված օրից ունեցել ենք հավասար համամարտկային հնարավորություններ խիղճ շահ ռեսուրս երբ գտնենք այդ երեք գործոնի հեշտ համակցությամբ անալին այդ ժամհրեաները կունենան մեզնից սովորելու ոչ թե մենք նրանց օրինակ կը բերենք այլևս եսը անհատն է մենքը հայրենիքն է պետությունը ազգը որի անցյալի համար հարյուրամյակներ լացել ենք բայց ապագան կերտելու ոչինչ չեն կարել հայի համար մենքի լիիրավ անդամ լինելը այլ entrank չունի ինչպես լևոն հայրապետյաններ ասում հայից պետք է հայ դարձնենք գրառումը իր facebook-ի edge-ում կատարել է գրիգոր կեցյանը civic.am-ը գրել է նախորդ իշխանությունները կարային իրենց այդ գումարներով շուշուից հադրուդ թունելներ գցեին սասուն միքայելյան Սեպտեմբերի 27-ից մինչև հիմա երկրապահ սահմաններում է եւ դա օկութե բանակին, որเปզի բանակում ինչ որ խնդիրներ կարգավորվեն։ Այսօր ԱԺ-ում լրագրողների հետ զրույցում ասաց իմ Քայլա Խմբակցության падգամավոր ԵԿՄ նախագահ Սասուն Միքայelianը։ Նա նաև նշեց, որ այսօրվա մեր գերխնդիրը մեր բանակը, մեր ազգային քաղաքական վիճակը կարգավորելն է։ Տեսեք, Ալիևը հոխորտում է, որ Սյունիքը կվերցնեմ։ Մեզ դա ինչ որ ազդակ չի տալիս։ Մենք պետք է պառկենք, սпасենք, թե երբ ինչ կլինի ասաց Սասուն Միքայելյանը խոսելով Սյունիքում Վարչապետի այցի օրը տեղի ունեցած միջադեպի մասին Սասուն Միքայելյանն ասաց որ եթե Սյունեցիներն իմանային որ վարչապետը գալու է կարող էին մի հրաπαրակում հավակվել եւ իրենց ցուզող հարցերը բարձրացանեին բայց ոչ թե այդ կարգով հայ հoyanքներով դախու լիգանություն է որը ոչ մի լավ բան չի բերի լրագրողի այն հարցին որ Սյունիքի մարզին նախքին մարզպետ Վահե Հակոբյանը Սասուն Միքայելյանի այն հայտարարությունը որ ինքը Սյունիքի կողքին է զականքել է թե մեկը լինի Սասուն Միքայելյանի կողքին լինի Սասուն Միքայելյանն ասած։ Իմ հետ այս պատերազմի ժամանակաշրջանում 4000 մարտ եմ մասնակցել եւ ԵԿՄ-ն 12000-անtham ունի։ Ինքը թող մտածի, ով իր կողքը կկանգնի։ Հարցին թե նա կնդ կրկվի ԿՓ-ի ցուսակում եւ կմասնակցի արդյոք ընտրություններին, Սասուն Միքայելյանն ասած, որ նախ ընտրական արշավը երբ սկսվի, կիմանան։ Այսօր ամենաճիշտ տարբերակը ընտրության գնալն էր։ Եթե ժողովուրդը կընտրի այս իշխանությանը, Եթե չ է կթողնենք կգնանք։ Այսօր դա ինչ մեծ խնդիր է։ Ժողովուրդը պիտի որոշի, այսքանից հետո կընտրի թե ոչ։ Այսօր եթե մենք Շուշիից ենք խոսում, Հադրուտից ենք խոսում, նախորդ իշխանությունները եթե པարզ ենք խոսում, կարային իրենց այդ գումարներով Շուշիից Հադրուտ ունելներ գցեին։ Գումարած որ իրենք միշտ ասել են, որ բանակցային փողով այս հարցը չի լուծվելու։ Կամ պիտի ոչ բանակցային փողով լուծեն, դնեն Ժողովրդի դատին, կամ էլ պատրաստվեն պատերազմի։ Ասած Սասուն Միքայելյան։ Что по сафари она греле։ Ինչպես է վարվում գիշա ጢչնիրվորսի դահիճնիր զոհի հետ։ Հետևում է նրա վարկագծին, անում այնպիսի քայլեր, որոնք նրան ավելի ու ավելի են մղում փակուղի։ Ստիպում դրսևորել իր համար ցանկալի վարկագիծը։ Պատերազմից հետո մի քանի անգամ գրեցի, որ ես չեմ ասել, որ իմ զինվորին բանակը, ու մենք պարտվել ենք։ Ոչ թե նրա համար որ չեմ ցանկանում adekvat ու համաչափ գնահատել Արցախյան պատերազմի աղետալի հետևանքները, ոչ թե նրա համար որ հեղափոխական իշխան ությունը պարտվածի պիտակ չկրի։ Ոչ ես այդ փաստաբանի պարտականությունները ունեմ ոչել հնարավոր է ասել թե պատերազմը 2020 թվականին ինչ եղել, այլ երեքի հիմնական պատճառներով։ Իմ ընտանիքից ու մեր բոլորիս հերոս տղերքի այդ թվում նահատակված ու martirosված Սխրանքը եւ Սուրբ Արյունը մեր սրբացած երբաբլոր ու չզրոյացնել, եթե անիմաստ են ու կորցրեցին կամեն ինչ, քանի որ այն ինչ նրանք պահել են, անհավասար ճակատամարտում մեզ Adinna Adin դուելի կանչած, բայց մեր վրա Թուրքիայի գեներալներ ու հատուկ ջոկատայիններ Սիրիացիテռորիստների ու Պակիստանցիների ջոկատներ՝ Բերաթ Շակալի դեմ հանդիման աշխարհի դավադիր լրացիական պայմաններում եւ առանց դաշնակցի ինք համար նույնքան սուրբ ու արժեքավոր է, որքան նրանց Արյունը, Գերեզմանը, Քայլա Ծարահետը։ Իսկ Արցախի մնացած masse Հայաստանը եւ այս խաղաղությունը, որի պայմաններում ապրում ենք մենք այդ ամենն է, որ նրանք պահել են, ինչի համար հավերժ պարտական են։ Որովհետեւ չեմ ցանկացել, որ անավարտ արտաշճակատամարտը ես կամ իմ հասարակությունն անցալի որպես վերջաբան ու վերջնախախ։ Մանավանդ որ ստորագրված փաստաթուղթը կոչվում է 5-ամյա խաղաղության հրադադար, ու դեռ բաց չէ թե ինչ վիճակ, այն շանսեր կունենանք աշխարհում ու տարածաշրջանում 5 տարի անց։ Բացի այդ, տեսականորեն ու գործնականորեն քաղաքական եղանակներով Հադրութը Շուշին յետբերելու ու Արցախի մեզ համար ցանկալի կարգավիճակին հասնելու մի գույս է ոչ 100%, բայց հնարավորություններ կան։ Ինչը կրկին մեզ տղաների նվաճումն է եւ մեզնից է գահված թե մենք ինչպես կօգտագործենք այդ շանսը եւ վերջապես բիհեվիորիզմի վարքաբանական դպրոցներից մեկից գիտեմ ゾհի խաղը, որի մասին ամենասկզբում գրեցի, ու եթե մենք ինքներս դնենք մեզ պարտված, հալածված ゾհի դերում, թշնամին դրանից օպտվելով ավելի ու ավելի է իրեն vorsordի տեղ դնելու, ազդելով մեր հոգեբանության, հանրային կարծիքի եւ ընկճվածության վրա, մեզ փորձելու է մղել այն անկյունը, որտեղ կարող է մեզանից ստանալ Արցախ Սյունիքի միջածք ու անգամ Սյունիկ-Ուտավուշ։ Պատերազմից հետո մեր ներքին անդիմությունը անազնիվ նկարտումներով ու կարմիր գծեր հատելով իր հակառակորդին իշխանությանը հարվածելու նպատակով մինչ օրս տրվում է անթույլատրելի գայթակղությունների, ամեն ինչ անելով ոչ միայն տղերքի Արյունն ու Արածի ջուրը գցելու, այլ նաև Ալիևի համար հայ հասարակությանը եւս մեկ անգամ զոհ դարձնելու համար։ Երբ ասում են հողերը տվեցին, ես ընկալում եմ, որ նրանք վիրավորում են առաջին հերթին պատերազմի գնացած ինֆեսային բազում զարմիկներին եղբորը որոնք այլ հերոս թվերի հետ միասին փորձել են պահել Տիգրանակերտի Խոջալուն Օմարը Ֆիզուլին Հորադիզը Հադրութը կուբատլուն դրանից ոմանց դահաջողվել է ոչ մի սանտիմետր չնզիջել ոմանց էլ չի հաջողվել ինչպես Հադրութը Հորադիզում կամ Կուբատլուում ու ինձ համար 1 է որ այդ ընդդիմության ուզածնային է որ հասարակությունը սկսի մտածել թե Նիկոլ Փաշինյանն է հողերը տվել դավաճանը կամ պարտվողը նա է խոշոր հաշվով ստացվում որ ես ու շատերը այդպես ենք հասկանում որ նրանք մեր տղերքին են մեղադրում որ ոչ թե ծշնամին է խللել այդ հայրենիքը այլ նրանք են ծշնամուն տվել պայմանավորված նահանջելով ու այդպես շարունակ նույնը վերաբերում է նաև հասարակությանը զոհ դարձնելուն ինձ առաջին հերթին հետաքրքրում է որ Տավուշում Սյունիքում ու Արցախում հասարակությունն ամուր լինի վախերով չապրի հենց ապրի այն գիտակցությամբ որ ինքը դեռևս այնտեղ է որով հետև մեր տղերքը չեն ապրտվել որ հենց իրենց կանգնած ու ապրած տեղում մեր ներքը կոնկրետ հաղթել են։ Եթե հաղթած չլինեին, չլ իրենք այնտեղ չէին լինի կամ այնտեղ չէին վերադառնա ժամանակավոր ու հարկադրված փախստից հետո։ Խոսքը Սարցախի մասին է։ Բայց արի ուտես, որ այստեղ էլ սրիկայությունը սահմաններ չունի։ Պատերազմից հետո Ադրբեջանի հատուկ ծառայությունների մի լրագրող կգրի, թե Տավուշում դիուղերեն հանձնվելու նոեմբերի 9-ի հայտարարության համաձայն, իսկ տեքստում այդպեսի բան չկա։ ՀՅԴ երկիր.am-ով այլ կայքեր կտպեն դա ներքին անդիմությունը դա կտարածի Տավուշի Հայաստանում բոլորը կխառնվեն ու կապրեն կասկածը սրտում։ Ամենաթարմերից մեկ այլ ադրբեջանցի կգրի, թե Սյունիքում էլ հողեր են տվել կամ Ալիևը Զանգելանում կնկարվի։ Ընդդիմադիր օկտատերերն ու կայքերը կգրեն, թե նա Սյունիքում է, Սյունիքում որոշ համայնքապետեր կհաստատեն, ոմանք միտումնավոր կլռեն ու ցյունեցին եւ մնացալ Հայաստանը կալեկոցեն։ Ու այս ամենը ներքին քեղտոտ քաղաքական հաշվարկներով։ Այսօր էլ ադրբեջանական հាតុք ճարայությունների անդամ ՀԿ ներկայացուցիչը գրել է, թե իրը տեղյակ չեմ որ նոեմբերի 9-ի հայտարարության համաձայն հունիսին Ստեփանակերտը լինելու է Ադրբեջանի հսկողության տակ ոչ ավել ոչ պակաս հայաստանի արտարադատության նախին նախարարը արցախի նախին միփը որը ասում են ԵՓՀ-ից հետո նույնիսկ ԱՄՆ-ում Ֆլեչերը ավարտել եւ պետք է որ կართացած եւ հսկացած լիներ Թուրքի հիշատակած նոեմբերի 9-ի հայտարարությունը ուրեմն նման բան չկա գրված դնում եւ տարածում է այն դե իրեն կծված կայքերն էլ գլխապատար տարածում են այն արցախում մեծացնում ով արցախցու վախերը ու նրան ցնավորելով իրեն պահող իրեն սնող ու պաշտպանող հայաստանի ու նրա օրինական կառավարության դեմ։ Եվ այս ամենը նրա համար որ ադրբեջանցու ու արցախի նախկին ՄԻՊ-ի նշած ժամկետներն ու դիրքերը նույնն են։ Թուրքական հատուկ ծառայությունների գործակալն օգտում է այդ ազդել հայաստանի հունիսին կայանալի քննությունների ելքի վրա։ Արցախի նախկին ՄԻՊ-ն էլ օգտում է, որ հունիսի այդ ընտրություններում Նիկոլ Փաշինյանը քվե չստանա։ Ես ինձ թույլ չեմ տա ասել, թե արցախի Նախին ՄԻՊ-ը ու Թուրքական հատուկ ծառայությունների գործակալը նույն ցանցն են։ Ինչպես Արցախի նախին ՄԻՊ-ն է իրեն թույլ տալիս Նիկոլ Փաշինյանի բոլոր հետևորդներին անվանել թուրք ու բոլորին կոչանում նրանց անդեմ խղճահարություն չունենալ ու գործել ինչպես թշնամու դեմ։ Բայց այնու որ նրանք երկուսն էլ տարբեր շահերով, բայց նույն դիրքորոշումներով նույն թիրախն են հարվածում, դա իրենց գրառումներն է ասում։ Ու այս ինֆոթերորիին վերջ չկա, որովհետև ոչ իշխանությունն է ստեղծում այդ կիբերանվտանգության կենտրոնը, նե կարողանում կանխել հանրային անվտանգության համար վտանգհան դիսացող այսպիսի դրսևորումները ոչ էլ միպն է դատապարտվում ինձ մնում է իմ հանրությանը ասել հետեւյալը որքան էլ նոեմբերի 9-ի ստորագրված հրադադարի համաձայնագիրը սիրտ կանգնեցնող էր այդ ու ամենայնիվ դրանում որևէ կերպ ամրագրված չի եղել ու չէ ոչ այն որ մենք Տավուշում ցյուղեր ենք տալու ոչ այն որ Սյունիքում տարածքեր ենք տալու մի chance կենք տալու ոչ էլ այն որ Արցախի մեր պաշտպանած հատվածը турքին ենք տալու Դամի դեպքումն է, եթե Ադրբեջանը դուրս գա երրակողմ հայտարարությունից ու paterazm հայտարարի Հայաստանին, երկկողմ հայտարարությամբ Հայաստանյան վտանգության համար պատասխանատու Ռուսաստանին առնվազն, եւ երրակողմ հայտարարությամբ Արցախում խաղաղապահությամբ զբաղվող Ռուսաստանին։ Եթե նշվածը ճիշտ ուրեմ է, ուրեմն իմացեք ինֆոթերոր է Ալիևի ինֆոթերորը։